միքիչ ձեր տրամադրությունները փոխեք, միքիչ ճպտացեք այ մարդ, ինչքան ջղայն եք սաղը։ Սինգապուրի բաղադրատոմսը ծոցագրպանում պահող մարդուն հիմա էլ իմ տրամադրությունն է ուզում։ Այ մարդ, դուք լավ աշխատեք, ինձ ոչ մի ապրել պետք չի, ես սպասով էր յոլա կգնամ։ Դե ուրեմն անընդհատ դիրխոր եղեք։ Համել դու ոչ վաղանցալում գազի մարդ ես եղել, ու պետքա որ հասկանաս, թե ես ցրտին ինչու իմ տրամադրությունը ցածր։ Ինչքան որ թոշակ ստանանք, երկու հետ կանես ստանանք, այդ կոմունալ վճարումներին չի հերիքի։ Այն մարդիկ, ովքեր պետք է իմ կողքին կանգնեն, ինձ կցում են։ Ազատ ու անկախներից այցելած գրողին, այն իմ առուսների թագավորի բելառուսցի ընկերը բռնեց ու արտահանձնեց իմ ագրեսիվ հարևանին։ Դա ուրախացրել է իմ արտաքին հարցերով զբաղվողներին։ Ասում են, որ իմ ազատ ու անկախ տարածքներում տուրիզմը կմեծանա։ Ինչա՞։ Այս Բաղրամյանի մարդը գլխի սմարթֆոն է դարձել։ Ամեն անգամ իր վատ աշխատանքի պատճառով օպերացիոն համակարգը թարմացնում։ Եթե այս օպերացիոն համակարգը թարմացնելուց ոչ մի բան չի փոխվում, երևի խնդիրը սմարթֆոնի մեջ է։ Ի դեպ, շուտով ես սմարթֆոնը փոխելու հնարավորություն կունենամ։ Մնում է էլի չսխալվեմ ու նույն կոտրված տաշտակի առջև չհայտնվեմ։ Ու եթե թարսվողներս հավաքվել էին ու գնացել էին բեղերով մարդու երկրի ներկայացուցիչության մոտ ու բողոքում էին, Բաղրամյանը զբաղեցնողը այս արձով ընդհանրապես լռեց։ Я депутат национального собрания. Меня зовут Никол Пашинян. Ишкаво. Мы хотели бы видеть посла. Здесь еще депутат Эдмон Марукян. Да и на этот хозяин. Хозяин.